Українці. Наші захисники і захисниці. Завершується 36-й день нашої загальнодержавної оборони після 8-ї років թեմայով. Ներկայացնում մեր բանախոսներին Օլեգ Բուլգարյան, համայնքային համախումբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ և Ինգա Զարաֆյան, էկոլուր տեղեկատվական հասարակական կազմակերպության նախագահ. Կոժն դին, կոժն նիչ, դրա նաս ստալի ֆակտիչնո ոդնակով, և այսպես ընդերքի մասին օրենքի փոփոխությունները բավական մեծ մտահոգություններն առաջացրել քաղաքացիական հասարակության շրջանում։ Հիշեցնեմ, որ այս նախագիծը կառավարությունը փետրվարի 19-ին ստում առանց զեկուցման հավանության արժանացրեց, և շուրջ 60 կազմակերպություններ հասարակական հայտարարություն տարածեցին։ Օրեր առաջ նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը արձագանքեց այս հայտարարությանը։ Ես նշեմ, որ քննարկմանը մասնակցելու հրավեր են ուղարկել նաև նախարարություն, քանի որ օրինագծի հեղինակը հենց նախարարությունը, սակայն ցավոք մերժվեց հրավերը։ Պարոն Դուլգարյան, քննարկումը սկսենք ձեզանից, նախ կխնդրեմ ներկայացնեք խնդիրը, մինչև նախարարության պատասխանին անդրադառնալը, հա, հասարակական կազմակերպությունները խնդրահարույց են համարում, հակաժողովրդական, հակաիրավական։ Խնդրեմ ներկայացնեք ինչու։ Ամբողջ ուկրաինց նաշի զախիսնիկի ի զախիսնից հայտարարության մեջ ներկայացված է։ 36-ի դեն նաշի զանգամդերժան օբոնի після 8 років війни на Донбасі навіть օրինագիծը իր մեջ պարունակում էր շատ վտանգավոր մոտեցումներ, օրինակ նշված է, որ այն ընկերությունները ներքահաղորդակցող, ովքեր որ ունեն թույլտվություն ներքահաղորդակցման, եթե ֆորս մաժորային իրավիճակի պատճառով իրենք ինչ-ինչ հանգամանքներից ելնելով չկարողանան ինչ-որ ժամկետում իրականացնել գործունեություն, ապա իրենց իսկ դիմումի հիման վրա լիազոր մարմինը իրենց գործունեության ժամկետը կերկարացնի։ Եվ այստեղ նշվում է ֆորս մաժորային այդ տարբեր խնդիրների, հա, շուրջ հստակ մի ձևակերպում կա, ինքը ավելի հստակ է, քան մյուս մնացած ձևակերպումները, դա այն է, որ օրինակ քաղաքացիական անհնազանդությունների պատճառով, այսինքն երևի թե չես կարող ասել, թե ինչ կարող է ֆորս մաժոր լինել, կարող լինել պատերազմ, համաճարակ, այսինքն ընդհանուր, բայց սա կոնկրետ է ձևակերպված, այստեղ բնականաբար խոսքը գնում է քաղաքացիական ակցիաների մասին, և դրա օրինակները մենք վերջի տասնամյակներում շատ ենք ունեցել, սկսած մեծ այրումի նահատակի Պոչամբարի կողքի նոր Պոչամբարի կառուցման և վերջացրած Ամուսարով, և բացի այդ նաև օրինագիծը հստակ կարծես թե ինքը հատուկ գրված լինի, որպեսզի ասենք Ամուսարը շահագործվի, այսինքն որպեսզի այն ընկերությունը, որը ունեցել է թույլտվությունը, քանի որ օրինագիծը 4 տարի հետադարձ ուժ ունի, այսինքն նաև դրա հետ է կապում քաղաքացիական հասարակությունը, և դա կապել էլ պետք չի, դա ակնհայտ է։ Ես ներողություն եմ խնդրում, պարոն Դուլգարյան, ուզում եմ այստեղ մեջ բերել փոխնախարար Հովհաննես Հարությունյանի արձագանքը, հերքել էր մտահոգությունները, փոխնախարարը նշելով, որ այս փոփոխությունները հատուկ Լիդիան Արմենիայի համար են արվում, այդ մտահոգությունների մասին է բնականաբար խոսքը, կառավարությունը չի կարող միայն մեկ կազմակերպության համար ինչ որ օրենսդրական փոփոխություն գնալ։ Հա, ես ուղղակի մի հատ ավարտ եմ ձեր հարցադրումը և թիկին ինգան շարունակի։ Այդ դեպքում, եթե ոչ մի կազմակերպության համար, ապա հարց է առաջանում, բա քանի կազմակերպության համար, եթե մենք այլ նախադեպեր գոնե այս պահի դրությամբ չունենք։ Ես ուզում եմ ուղղակի հարցին պատասխանել, որ հերկվում է Ամուսարի համար, Ամուսարի ծրագրի համար հատուկ այդպեսի պայմաններ ստեղծելու, պաստորեն հետ հերկում այդպես է։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ ոչ միայն այս նախագծում կա հատուկ պայմաններ կոնկրետ կամպանիայի համար, եթե մենք խոսում ենք Լիդիայի մասին, այլ կա նաև ուրիշ նախադեպ, այնպես մի անցյալ երկու հատ, երբ որ կառավարությունն ընդունեց որոշում, առաջի որոշումը դա վերաբերվում էր կենսաբազմազանության օրենքի փաստորեն, երբ որ մենք խոսում ենք կենսաբազմազանության պահպանման մասին օրենքի և կոնվենցիայի, այսինքն
խախտման մասին ամուսարի դեպքում, այնտեղ ընդունվել է եւ ինչպես հայտնի է ամուսարի տարածքում գտնվել է մի եւ հաստատված է կարմիր գրքում գրանցված տեսակ, որը 26 ընդերքի օրենսգրքով 26 հոդվածով արգելվում է այսպես տարածքում իրականացնել ինչ-որ հանկարծունաբերական գործնեություն։ Կառավարությունն ընդունեց որոշում, որը այսպես շրջանցում է այդ օրենքի այդ հոդվածը, եւ մյուս որոշում էլի հատուկ պաստորեն ստեղծված է կոնկրետ այս ծրագրի համար, ամուսարի ծրագրի համար, երբ որ կառավարության որոշումով լրիվ փոփոխվել է եւ Սևանալիչի սահմանապակ օգտագործման համար սահմանապակ տարածքները պաստորեն, եւ մյուս որոշումով փոփոխվել է լանջերի տեկությունը, որպեսի տեկությունը ավելի հարմար լինի կոնկրետ ամուսարի տարածքի համար։ Ուզում ասել, սա առաջի դեպք չի եւ երկրորդ դեպք չի արդեն, երբ որ ինչ որ կոնկրետ մի ընկերությունը կարող օգտվի այլ առավելություններով, որոնք կամ օրենսդրական մակարդակով ընդունված են։ Ես մի հատ հավելում անեմ նաև կապված ընդհանրապես վտանգի հետ, ինքը օրինագիծը այդ քաղաքացիական ակցիաներ ասվածը, անհնազանդությունը ինքը կարծես թե մի բան է, որով պետք է կանխվի հետագա քաղաքացիների վերջնական իրավունքը, այսպես ասած, պայքարելու, որովհետև մենք գիտենք, որ մեր շմակ օրենսդրությունը լիարժեք օրենքը չի ապահովում քաղաքացիների իրավունքների վերջնական իրացումը, եւ քաղաքացիները երբեմն ստիպված են լինում պայքարել նաեւ քաղաքացիական ակցիաներով։ Այդ օրենքի նախագծում մի շատ վտանգավոր կետ կա, այսինքն երբ որ ասում տվյալ ընկերությունը պետք է դիմի լիազոր մարմնին, տեղեկացնի, որ նման խնդիր է առաջացել, այսինքն օրինակ վերցնենք, որ ինչ որտեղ ակցիաներ են գնում առանց համայնքի բնակիչների որոշման, կամ տվյալ ընկերությունը իր խոստումները չի պահում եւ մարդիկ համախմբվել եւ պաշտպանում են սեփական իրավունքը, այսինքն ընդերքա օգտագործողը դիմում է տվյալ դեպքում լիազոր մարմնին, տեղեկացնում է նման բան է տեղ ունենում, եւ գրված է, որ լիազոր մարմինը պետք է այդ խնդիրը լուծի, այսինքն վերացնի այդ խոչընդոտները, ու դա բացված չէ, այսինքն այդ խոչընդոտների վերացումը ինչպես է իրականացվում, այսինքն մարդկանց վրա, այդ խաղաբնակիչների վրա, այսինքն քրեական գործեր են հարուցում, չգիտեմ, այլ միջոցներ են կիրառում, ըստ իս, եթե դա բացված չի, այսինքն դրա տակ մենք կարող ենք տեսնել ամեն ինչ, ցանկացած բան, սկսած երկխոսությունից օրինակ տվյալ բնակիչների հետ եւ վերջացրած այո նաեւ քրեական գործերով, որովհետեւ տեղի ունեն անհնազանդություն, այսպես ասված, եւ խոչընդոտում են ընկերության աշխատանքներին, այսինքն լրիվ սենց մի հատ օրինագիծ է, շատ հակաժողովրդավարական, իսկ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները հստակ նշել են Հայաստանում ժողովրդավարական գործընթացները վտանգավոր դարձնող, որից պետք է միանշանակ հրաժարվել։ Ես ուզում եմ անդրադառնալ նամակին, որտեղ որ նամակի կետերը ուղղակի հակասում են ոչ և մեր օրենսդրության, և հենց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության իսկ ընդունված և ստրատեգիաներին, և քաղաքականությանը, և նաև հակասում են նույնիսկ կառավարության կողմից 2020-26 թվականի ծրագրին։ Այս ծրագիրը, ուրեմն, ընդդեմ գործող իրավունքների, հանքավայրերի արդյունավետ շահագործման ապահովման մասին է։ Այս ծրագրի կետից մեկը, 5.2 ասում է, մարդու իրավունքները իրավունքների պաշտպանություն կետում հստակ նշված է. Կառավարությունը մեծապես կարևորում է հասարակության և քաղաքացիների կողմից սեփական իրավունքների պաշտպանության իրավունքը, և խրախուսում է այդ
Այս ուզում եմ ասել, եթե այստեղ կետ մենք ունենք կետ հաստատված կառավարության որոշումով հետագա քայլերի համար, հա, 21-26 թվականի մասին խոսքը, ապա ոնց կարող ենք մենք մյուս արդեն օրենսդրական փոփոխություններով լրիվ ուրիշ հակասող կետ ընդունել։ Սրա մասին ծրագրում ոչ մի բան չկա։ Մենք մեր հայտարարությանով, այսինքն մենք ես նկատի ունեմ հասարակությունը, անդրադարձել ենք սահմանադրական իրավունքների խախտման պաստորեն կետին, անդրադարձել ենք Օրհուսի կոնվենցիայի խախտման, որը մենք միջայլոց վավերացրել ենք շատ վաղուց, մոտ 20 տարի, և միջև հիմա կառավարությունը չի պատասխանել, ինչպես է խախտվել Օրհուսի կոնվենցիայի և ինչ քայլերը ձեռնարկել, երբ որ Օրհուսի կոնվենցիայի խախտումները արդեն արձանագրված են կոնվենցիայի համապատասխանության կոմիտեի կողմից, և դա ուղարկված է, այսինքն ոչ մի բան այդ խախտումների մասին խոսք չկա, բայց ասում ենք, որ մենք պահպանում ենք, ինչով եք պահպանում։ Ես ուղղակի ուզում եմ զարմանալի այն, որ հասարակության իրավունքները ակցիայի, բողոքի ակցիա կազմակերպելու, իրակարծիք արտահայտելու և այլն, մի բանի վրա են դնում, մի պաստորեն հարտակի վրա են դնում պատերազմի, չգիտեմ, համաճարակների և աղետների հետ։ Ինչպես կարելի է այդ իրավունքը, որը հաստատված է մեր սահմանադրության և տարբեր միջազգային պայմանագրով, դրել մի նժարի վրա։ Հարգելի բանախոսներ, նախարարությունը իր պատասխանում նշում է, որ օրենքի նախագիծը դեռևս 2021 թվականի հունիսի 4-ից 20-ը տեղադրված է եղել Իդրաֆթում, սակայն նախագծի վերաբերյալ առաջարկություններ չեն ստացվել։ Խնդրեմ, մեկնաբանեք, ինչպես է։ Նամակի մեջ գրված է, որ իրականացվել է հանրային քննարկում, լսումներ, Իդրաֆթում տեղադրված է, ոչ հարգելի գործընկերներ, Իդրաֆթում դնելը դա հանրային քննարկումներ չի, Իդրաֆթը դա գործիքներից մեկն է, գործիքները, ընդամենը, բազմաթիվ գործիքներից մեկն է, որով հանրությանը մասնակից են դարձնում, և իդեպ հաշվի առնելով մեր հասարակության կամ մեր քաղաքացիների, հա, մասնակցությունը էլեկտրոնային տարբերակով քննարկումներին, աշխատանքներին, ինքը ամենաարդյունավետ գործիքը չի Հայաստանում, այսինքն ուղիղ հանրային քննարկումները պետք է իրականացնել մարդկանց հետ հանդիպելով, շահառուների հետ հանդիպելով և քաղաքացիական հասարակության հետ հանդիպելով, հա? Ես ինքս ներկայացնում եմ նաև, ոնց որ պետք է ասեմ, որ ինքս ներկայացնում եմ նաև համայնք, տուժած համայնք, նաև որպես քաղաքացի, ոչ միայն որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, և այդ համայնքում որևէ մեկը Իդրաֆթից, այսինքն, չի օգտվում, բացի երևի թե ինձանից, խոսքը ասենք գյուղի մասին է կոնկրետ, Մեծայրում գյուղը, հիմա այդ գյուղացիները ասենք ինչպես պետք է մտնեն Իդրաֆթով աշխատել։ Պարոն Դուլգարյան, այսինքն քաղաք հասարակությունը ևս տեղեկացված չի եղել, որ նման նախագիծ է դրվել Իդրաֆթում։ Ես ուզում եմ այստեղ նշել, որ հանրային քննարկումները, որը շատ այսպես պոպուլյար է, հա, և ՏԿ-ն հիմա իրանամակում դրա մասին է խոսում, երբ որ մենք Շմագի նախագիծի միջելոց հիմա շատ էլի շատ հակասական դրույթներ ունեցող նախագիծն է, Շմագի մասին նախագիծն է քննարկվում, անընդհատ Իդրաֆթի վրա հղում է անում, իբր դա հանրային քննարկում է։ Ես ուզում եմ ուղղակի շեշտել, որ այստեղ էլի հակասություն կա նույն կառավարության որոշումի հետ, որոշումը, որը հաստատում է հանրային լսումների կարգի մասին, որոշման մասին է խոսքը։ Ընդեղ ամենակարևոր կետը ի սկզբանե դա հանրության իրազեկումը, այսինքն ինչ պետք է լինի, ինչ թեմա պետք է լինի, որտեղ պետք է քննարկվի և այլն և այլը։ Սկսած այդ առաջի կետից, արդեն Իդրաֆթը կոչել հանրային լսումներ, մենք ուղղակի իրավունք չունենք, որովհետև հետք է տապահոված չի, ինչ տեղեկատվություն կա, իսկ ընդեղ գոն է հիմա, չնայած որ կարգը շատ անորոշ է, շատ մեծ անորոշություն, ընդեղ մեկա, իրազեկման պահը ընդեղ ընդհանրապես չկա, սա առաջին է, երկրորդը, մենք ունենք լիքը տարբեր խնդիրներ, որտեղ որ նույնիսկ կարգի հետ, երբ որ արդեն իսկապես այդ արտահայտված կարծիքը, որ պետք է անպայման իրատեղը գտնի գոն արձանագրությունում,
И драфт это арзанугрутюна. Петке лесен мартик, петке гасканан, инчка это арзана. Гастатен те че гастатен, оф пети гастати. И стек вочме эс ханраин кнаркман гастату мачка. И драфт ухаки караварутюна. Денума инка ирано гастатуна. Ես կարաչակեմ այս ու այդ իդրաֆտում փաստաթուղթ տեղադրելը ուղղակի վստահ մի հատ ինչ-որ հասարակական կազմակերպության, որ ինք ուղղակի նախագծեր այնտեղ տեղադրի, որովհետև քաղաքականություն մշակող մարմնի դերակատարումը պետք է լինի ավելի մեծ, այսինքն մարդկանց ընդգրկել, իրազեկել, ներգրավել, այսպես ասած, հա, այնքան նախագծեր կան, այսինքն նաև քաղաքացիական հասարակության կազմակերպությունները հերթով այդ նախագծերով, քննարկումներով գնում են, և մի նախագիծն էլ դա էր, տվյալ նախագիծը, որը շատ անսպասելի առանց զեկուցման, ինչպես գիտեք, ուղարկվեց ազգային ժողով։ Ուզում եմ ստեղ ավելացնել նաև իդրաֆտի մասին, մենք չենք կարող փակել մեր հասարակության և հանրության իրավունքները ուղղակի մի կայքով, դա անհնարին է, և ամեն մի փորձը, որը հիմա արվում է, այդ փորձը չի անցնի, որովհետև հանրությունը շատ լավ հասկանում է, այստեղ ինչ է կատարվում, և պաստորեն կատարվում է փոխարինում, նորմալ, քաղաքակիրթ և դեմոկրատական պրոցեսներին, ինչ-որ մի գործիքով, որը շատ հարմար է կառավարության համար, այսինքն պետական մարմինների համար, որը մենք ոչ թե դեմ ենք ամբան, բայց մենք շահերի բահում ունենք հասարակությունը և պետական մարմինների, նրանք լրիվ տարբեր ոնց որ ասած կառույցներ չի, տարբեր համայնքներն են, հա, կարելի է ասել, և այդ փոխարինումը պաստորեն շատ վտանգավոր հետևանքներ ունի, որովհետև եթե մենք ամեն ինչ կարող ենք փոխարինել այդ ոչ թե միայն իդրաֆտով, այլ այդպեսի ծանցային քննարկումնով, ուրեմն մեր երկխոսությունը, հասարակության և կառավարության երկխոսությունը պետք է ուղղակի տապալվի, դա միանշանակ է։ Ես կսկսեմ հասկանալ իրական նպատակը ձեր կարծիքով, որն է, ինչու է հիմա դրվում նման նախագիծ քննարկման, և նաև փաստորեն, եթե հունիսին է դրաֆտում տեղադրվել, 7 ամիս ուշացում է կարծեք, թե կառավարության հաստատմանը ներկայացվել, հաշվի առնելով, որ չզեկուցվող է եղել նիստում հարցերի, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր ևս մենք քննարկման հրավիրեցինք տարածքային կառավարման նախարարությունից, սակայն հրաժարվեցին, և ինչպես տեսնենք նաև մեդիայում հարցազրույցներին, որպես կանոն հրաժարվում են, միայն ունենք փոխնախարարի մակարդակով, հա, այսպես մեկնաբանություն։ Ինչպես եք այս ամենը բնութագրում, որն իրական նպատակը, թեև նաև որպես հավելում ասեմ, հա, փոխնախարարի հարցազրույցի հիման վրա, որ 44 օրյա պատերազմ է ցույց տվել այսպիսի նախագծի անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ, որ ստեղ շատ մեծ լոբինգ կա հանգարդյունաբերական ընկերությունների կողմից, որովհետև վերջերս, ինչքան մենք հասկանում ենք, մենք ունենք մոտավորապես մետաղական հանքերի 30 գործող, պետք է գործել 30 հանք, որը բալանսի վրա են արդեն, և այդ 30 լիցենզիաներից պաստորեն հիմա կոնկրետ գործում են 7 ընկերություն, մնացածի մի քանի ընկերություն ընդհանրապես զրկվեցին իրա լիցենզիաներից, մնացածը չզրկվեցին, բայց դեռ կգործում են, թե չեն գործում, սա շատ անորոշ է։ Իմ կարծիքով սա մեծ ճնշում է առաջի հերթին, երկրորդն էլ իմ կարծիքով, երբ որ մենք ունենք քանի լուրջ փոփոխություններ կապված ստրատեգիա հետ, հանկարծնովես են, որը իմիջալոցև հասարակությունը քանի տարի պահանջումը, որ այդ ստրատեգիան ընդունվի, այդ ստրատեգիան լիկը տարբեր շատ կասկածելի կետեր ունի, որի մասին հասարակությունը, շահագրգված հասարակությունը և ասում է, և ուղարկում է իր տարբեր առաջարկություններ, իմ կարծիքով սա միասին եթե նայենք, կտեսնենք, որ այս օրենքը ուղղակի լոբինգի տակ ընդունված օրինագիծ է։ Ես կուզեի նաև ընդհանրապես նամակին մի քիչ ամբողջանալ, որովհետև ամեն դեպքում նամակը, որ պատասխանել են, ընդհանուր բնույթին եմ նամակի ես, ինքը կարծես, թե որևէ ձև մեր բարձրացած հայտարարության որևէ հարցի չի անդրադառնում, այսինքն դա խոսք, նախ գալիս է երկար բացատրություն շմագ օրենքի մասին, այսինքն նամակից գալի մասը դա է կազմում, այդ դրանով ուզում են ցույց տան, որ քաղաքացիները ունեն մեխանիզմներ, որպեսզի արտահայտեն իրենց ձայնը, այնինչ շմագ օրենքը ինքը իր բնույթով որևէ ձև չի ապահովագրում քաղաքացիներին
մասնակցել որոշումների կայացմանը, ինքը հնարավորություն է տալիս մասնակցել, բայց չի ապահովում որոշումների կայացմանը մասնակցել։ Նախ դա վատ օրենք է եւ դրա վրա հենվելը ու բացատրելը լրիվ սենց ասած տարակուսանք է առաջացնում։ Եվ երկրորդը, այն որ դուք նշեցիք, որ ինչու հենց հիմա, այնտեղ նշում են, որ օրենքի պահանջը գալիս է համաշխարային և տեղական, ահա, խնդիրներից, լավ, բայց ինչու է դեպքում քաղաքացիական անհնազանդությունները մտցրեցին դրա մեջ, այսինքն հասկացան COVID, միգուցե և պատերազմ, և այլ խնդիրներ կարանելն են, բայց ինչ կապ ուներ դրա հետ քաղաքացիական անհնազանդությունը կամ ակցիաները, այսինքն այդ հիմնավորումը որևէ ձև չի պատասխանում տվյալ, այդ որ մի կազմակերպությունն է հայտարարություն տարածած, ասել, որ չէ, պատերազմը ֆորս մաժոր չի, չէ, չգիտեմ, այնտեղ COVID-ը ֆորս մաժոր չի, ասել են, որ ֆորս մաժոր չի քաղաքացիական անհնազանդությունը, այսինքն որևէ ձև տվյալ պատասխանը չի արտացոլում ընդհանրապես այն հարցադրումները, որոնք որ բարձրացվել են, և դա ևս իր հերթին տարակուսանք է։ Շատ շնորհակալ ենք, որ պատասխանել են նամակին, բայց այսինքն դա ստացվում այնպես, որ քաղաքացիական հասարակության բարձրացած մտահոգությունները այդքան շատ կազմակերպությունների ոչ միայն հաշվի չեն առնվում, այլ իրենք պատասխանողները վստահ են, որ իրենք ճիշտ են, կամ միգուցե ուզում են ցույց տան, որ ճիշտ են, այստեղ հստակ ամենամինիմալը ինչը պետք է լիներ, դա այն, որ եկեք քննարկումներ կազմակերպենք, այդ ամենամինիմալն է, որը որ չի գոհացնում, այսինքն պահանջը եղել է, որ հետ կանչեն օրինագիծը, բայց նույնիսկ այդպիսի երկխոսության, որպեսզի հասնեն ինչ-որ կոնսենսուսի, նույնիսկ այդպիսի բան չկա, և մենք խոսում ենք, այսինքն քաղաքացիական հասարակության կազմակերպությունը հայտարարությունները տարածել են կոնկրետ խնդիրների վերաբերյալ, բայց պատասխան ստացել են լրիվ այլ ձևաչափի մեջ։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնել, որ նույնիսկ այս նամակի պատասխան նամակի այդ ուղարկելու ձևը արդեն խոսում է, որ կոնկրետ այս նախարարությունը, տարածքային կառավարման նախարարությունը խուսափում է երկխոսության մեջ մտնել քաղ հասարակության հետ, հակառակ դեպքում իմ կարծիքով նրանք ոչ թե նամակով ուղղակի պատասխանեն, այլ օրինակ մենք առաջարկեն օրինակ հանդիպում կամ նույն քննարկում, որը բացակայում էր, եթե ասում են, որ մենք ապահովում ենք հանրային քննարկում, ուրեմն գոնե այդ առաջարկը, գոնե այս նամակում պետք է լիներ, բայց մենք այդ առաջարկը չստացանք, հակառակը մենք հիմա, ես կոնկրետ, իմ անունից ես կարող եմ ասել, որ մենք, ի կարծում եմ, եւ Օլեգը կմիանա ինձ, մենք առաջարկում ենք կոնստրուկտիվ երկխոսություն եւ առաջարկում ենք տկենի կոնկրետ փոխնախարար պարոն Հովհաննես Հարությունյանին կազմակերպել, հետ կանչել այս նախագիծը և կազմակերպել հանրային քննարկում այս նախագծի և այլ խնդիրների վերաբերյալ քաղ հասարակության հետ, և այս դեպքում բոլոր խնդիրները ոչ թե այսպեսի կոնֆլիկտային փուլ կմտնեն, այլ գոնը մենք կարողանանք գտնել ինչ-որ մի հատ նորմալ տարբերակ։ Ընդհանրապես օրենքները պետք է ստեղծվեն սոցիալական լարվածությունը բարելավել, թույլատրելու համար, տրամաբանությունը դրա մեջ է, այն օրինագիծը, որը ստեղծում է, խորացնում է կամ ստեղծում է հեռանկար սոցիալական կոնֆլիկտների, ինքը ուրեմն շատ վատ օրինագիծ է, ինքը անորակ օրինագիծ է, դրա վերաբերյալ հասարակությունը, հա, ձայն է բարձրացնում, զգուշացնում է, և դրանից պետք է օգտվել, այդ առաջինը, և երկրորդը, չգիտեմ, հետագա քայլերի հետ կապված ուղղակի հենց տվյալ հայտարարությանը արդեն իսկ մի խումբ հասարակական կազմակերպություններ պատրաստվում են շատ հստակ հայտարարություն տարածել, ինչպես նաև գործընթացի վրա, այսինքն տվյալ օրինագծի վրա դարձնել միջազգային կազմակերպությունների ուշադրությունը կոնկրետ նրանց հետ հանդիպումներ հայցելով և կազմակերպելու, այսինքն այս օրինագծի, այսպես ասած, օրինագծի դեմ արշավը հենց այնպես չի և հենց մեկ օրվա պայքար չի, ոնց տեսնում ենք, այսինքն դրա դեմ
կարծես թե պետք է աշխատանք տարվի, և ամենակարևորը այստեղ երկխոսության հարթակը ինքը կա ու ինքը մեծ է, պետք է այստեղ, ինչպես Տիկինինգան նշեց, օգտվել քաղաքացիական հասարակությունը, հենց այն խումբն է, որը հասկացրեց, որը բարձրացրեց, որ տվյալ օրինագիծը վատն է, ինքը խնդրահարույց է, և մենք պետք է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, որպես ժողովրդավարը երկիր, շարունակի իր բնականոն զարգացումը, պետք է շատ ուշադիր լինի նման խնդիրների հանդեպ։ Նախկինում նման օրինագծերի դեպքում, երբ քաղաքացիությունը դժգոհ էր, որպես պայքարի միջոց ընտրում էր նաև բողոքի ակցիաները, որն է պատճառը, որ այս պարագայում բողոքի ակցիան որպես պայքարի միջոց չեք դիտարկում, և ավելի շատ հայտարարությունների տեսքով է, այն դեպքում, երբ նախարարությունն էլ իր կողմից հայտարարությամբ կարծեք թե հարթեցնում է և ասում է, որևէ խնդրահարույց կետ չկա օրինագծում։ Գիտեք ինչ, եթե մենք խոսում ենք բողոքի ակցիաներով, բողոքի ակցիաները հիմնականում ուղված են շատ կոնկրետ նախագծերի դեմ, երբ որ այդ կոնկրետ նախագիծը պետք է իրականացվի կոնկրետ տեղ և կոնկրետ բնակիչների շահերից է բխում այդ բողոքի ակցիան։ Այստեղ ես կարծում եմ, որ այդ բողոքի ակցիան կա, ուղղակի դա ոչ թե ուղղակի դուրս գալը, օրինակ, չգիտեմ, տարբեր պլակատներով և այլն, այդ հայտարարությունը, որ տարածված է հել տարբեր տեղ, պաստորեն, նաև բոլոր մեր Հայաստանում արկա գործող դեսպանատներին է ուղարկվել այդ մեր հայտարարությունը և մեր մերժում այդ վտանգավոր նախագծերի, ճիշտ ասած մենք իհարկե չենք ստացել կոնկրետ պատասխան ոչ մի դեսպանատնից, բայց երբ որ մենք հանդիպում ենք տարբեր ներկայացուցիչների հետ, անպայման այդ հարցը բարձրաձայնում են, նրանք կոնկրետ հանդիպում, նրանք ուզում են հասկանան ինչու՞ նա պատճառը, և այսինքն այդ հարցը իրանց անհանգստացնում է։ Եվ ես ուզում եմ ասել, որ դա արդեն արդյունք է, բողի կակցը ինքը ինքնանպատակ չի, ինքը պետք ինչ-որ մի հատ արդյունք տա, ես կարծում եմ, որ մենք այդ արդյունքը դեռ չենք ստացել, բայց գործընթացի մեջ է դա։ Ընդհանրապես բոլոր տեսակի բողոքի ակցիաներն էլ, երբ որ կազմակերպվել են, դա չի նշանակում, որ մինչև այդ չի եղել այն փուլը հրավիրել երկխոսության և համոզել տվյալ նախաձեռնողին այդ գործընթացի մեջ, այսինքն բողոքի ակցիաները միշտ եղել են հետևանք ընդհանրաց չգնալու, չերխոսելու և արհամարելու, այսինքն երբ որ արդեն դա մնում էր որպես վերջին գործիք, այսպես ասած, բողոքի ակցիան, այսինքն ես իմ անունից ասեմ, որովհետև ես չեմ կարող ամբողջ քաղաքացիական հասարակության անունից խոսել, որ իսկով ասեց, որ դա բացառում ենք բողոքի ակցիաները, եթե ականջալուրջ չլինեն քաղաքացիական հասարակության կոնկրետ բարձրացած հարցերին, որովհետև նույնիսկ երբ որ այդ նախագծում դու կարդում ես այդ տողը, որ քաղաքացիական անհնազանդությունների պատճառով, դու արդեն քեզ վատ ես զգում, այսինքն դու մտածում ես դու որ երկրում ես ապրում, որքան ոչ ժողովրդավար երկրում ես ապրում, ինքնին ձևակերպումը արդեն սարսափ է առաջացնում, այսինքն ու դրա դեմ չպայքարել նշանակում է, որ ընդհանրապես պետք է նստենք և չմտածենք մեր ապագա ժողովրդավարական մեխանիզմների մասին, ասենք ինչ կա, մի քիչ կարող ավելի վատ լինի, դրանով բավարարվենք, տենց նման բան չի կարող լինել, բնականաբար պայքարը ես ուղղությամբ շարունակվելու է, բայց ինչպես իմ գործընկեր Տիկինինգա Զարաֆյանը նշեց, ինքը առաջարկություն արեց կոնկրետ տվյալ դեպքում, այո, կան են դերևս մեխանիզմները, որպեսզի սկսվի երկխոսություն, լսեն, հասկանան ու հասկանան, որ դրա մասին 10 մարդ չի խոսում, այլ շատ մարդիկ են խոսում, հասկանալ, որ ինչումն է, դե այդ նամակը, որը որ ուղարկել են, ինքը որևէ ձև չի փարատում, ինքը այն բարձրացած հարցերի պատասխանը չի տալիս, այսինքն եթե կարողանում են, թող ուղիղ երկխոսության միջոցով հիմնավորեն, որ այդ օրինակ մտահոգությունները իրենք անհիմն են, բայց ինչպես դուք նշեցիք, կարծես թե այսինքն այդ հարցի վերաբերյալ, այսինքն նախընտրում են ուղիղ չհանդիպել, ինչպես օրինակ այսօրվա մեր հանդիպումն է, այսպես։ Քանի որ դուք ձեր խոսքում էլ նշեցիք, որ ենթադրում եք, որ նման նախագծի հիմնական նպատակը ամուսարի շահագործումն է, ինչ ռիսկեր կան հենց ամուսարի շահագործումը, եթե մենք տեսնում ենք, որ նախարարությունը նշում է, որ խնդրահարույց կետեր չկան, և
Եթե չլինեն այդ լսումները, ի վերջո ընդունվի, սա ինչի կհանգեցնի։ Գիտեք, ստեղ նախագծում այսպեսի մի բան կա, ստեղ օրենք, մենք գիտենք, որ հիմնականում բոլոր փոփոխությունները, օրենսդրական փոփոխությունները, նրանք հետ դառնալու, հա, ուժ չունեն։ Հետադարձ ուժ չունեն։ Երևի սա առաջին նախագիծը, ու կոնկրետ իմ պրակտիկայում, երբ որ մենք տեսնում ենք, որ այդ պահանջը սկետը կոնկրետ բիզնեսի համար կարող է հետադարձ ուժ ունենա։ Մենք ունենք մի հիմնականում մի այդպեսի կամպանիա կամ մի այդպեսի ծրագիր, որի վերաբերյալ այդ կետը կարելի է այսպես կիրառել, և մյուս կետը բավական շատ վտանգավոր է, դա ՍՄԱԿ եզրակացություն հետ կանչելու կամ չգիտեմ շարունակական եզրակացություն շարունակական բնույթ կրելու վերաբերյալ այդ կետը։ Գիտեք, որ շատ անգամ ՍՄԱԿ եզրակացությունը, դա այդ հիմնական վերջնական թույլտվություն, ամբողջ թույլտվությունների պատետի մեջ, դա վերջնական ոչ որ ասած թույլտվությունը։ Եթե դու ունես դրական եզրակացություն, կարող ես սկսել կորզնություն, եթե չունես, չես կարող սկսել։ Հիմա տեսեք, շատ անգամ կամպանիաներ ունենելով այդ դրական եզրակացությունը չեն էլ սկսում իրանց գործնեությունը։ Մենք ունենք լիկը տարբեր օրինակներ, ինչի մասին գրել ենք, հաշվետվություններ են կարել և այլ, մոնիտորինգ արդյունքում հայտնաբերել ենք այդ կամպանիաներ։ Նրանք փորձում են, նրանք ուրիշ նպատակով ուզում են օգտագործել այդ եզրակացությունը, ես չեմ ուզում այնտեղ անդրադառնալ, տարբեր պատճառներ կան, բայց դեք մենք ունենք շատ լուրջ կետ, եթե դու մի տարի չես սկսում քո գործնեությունը, այս եզրակացությունը, դրական եզրակացությունը, իրա ուժը կորցնում է, ինչը դա նշանակում, որ կամպանիան այդ ամբողջ գործընթացը պետք է ի սկզբանե և սկսի հավաքի այդ փաստաթղթերը և այլն և այլը, ստեղ այդ կետ, այսպես էլի սենց շրջանցում է, և մի տարուց հետո, մի տարու փոխարեն երեք տարի համար է դա նախատեսվում, այդ երկարաձգումը, հա, այդ թույլտվության և այլն և այլը, դուք պատկերացրենք մեր ընդհանուր շրջակա միջավայրը, այդպես շուտ փոփոխություններին է ենթարկվում, որ եթե դու մի տարի չես սկսում քո գործնեությունը, հենց ընտրված չէր այդ մի տարի, ուրեմն դու իրոք պետք է հասկանաս, այդ գնահատումը պետք է սկզբից լինի, թե չէ նորից, պարզը որ պետք է նորից, և գետեր իրահուները փոխում են, կլիմայի փոփոխությունը ահավոր մեծազդեցություն ունի, մենք տեսնում ենք, որ մի տարվա ընթացքում, օրինակ, մենք կորցնում ենք մեր ռեսուրսների ազգալի մասը, չեմ ուզում տոգոսներով խոսել, բայց եթե նույնիսկ 10% մասին խոսքը, դա արդեն շատ մեծ վնաս է հասնում և այլ, պարզ չէ, որ դու պետք է նորից գնահատես, դրանից մարդիկ կամպանիաները խուսափում են, ես հենց ինչ ասեցի, որ կամպանիայի լոբինգի արդյունք է այս նախագիծը, որովհետև մենակ իրանց է հարմար, պետության համար դա հարմար բան չի, պետությունը չի կարա կորցնի իրա բնական ռեսուրսները, ինքը չի կարա անխնա օգտագործի, ինքը պետք է անպայման գնահատի, տակ, երբ որ մենք տեսնում ենք, այդ գնահատականը շատ թույլ է, մենք չունենք ոչ նորմալ փորձագետներ, որոնք գնահատում պաշտոնական մակարդակով գնահատում են անում, ոչ բավարար ֆինանսներ և այլն և այլը, այս պարագայում վերցնել և երկարաց ձգել այդ դրական եզրակացությունները, ուղղակի ահետալի մեր բոլոր բնական ռեսուրսների համար, և ջրային, և հողային, և ընդերքի, և այլն և այլն, պարզ չի, որ դա այդպես է, բայց մեր մոտ, այսպես, ոնց որ ասաց, «Одним росчерком пера», այդպես գրեցի ու վերջ, ու մենք պետք է դա ընդունենք, ոչ, մենք դա չպետք ընդունենք, ոչ թե մեն սա հանրության շահերի և իրավունքների պաշտպանություն, այն էլ մեր ընդերքի, մեր ժողերի, մեր ջրերի պաշտպանությունը, սա էլ է, չէ, մերը։ Հենց այս տարի մենք դեպք ենք ունեցել, երբ որ համայնքում առաջի լսումները իրականացվել էին ՍՄԱԿ և համարվել էին այդ լսումները լեգիտիմ, և դրանից հետո եկել էր երկրորդ լսումը, և պատահաբար, օրինակ, ես եմ իմացել, որ լսումներ կան, և իրազեկել համայնքի բնակիչներ, այդ թվում տվյալ համայնքի ավականու անդամներին,
Բայց առաջ լսումը ինքը շատ նորմալ անցել էր, այսինքն խոսքը տվյալ դեպքում Կաթնախբյուր գյուղի մասին է, և նոր երկրորդ լսման ժամանակ համայնքի բնակիչները, որ մասնակցեցին, ասացին ոչ, այսինքն մենք ունենք այնպիսի մեխանիզմներ, այնպիսի օրենսդրություն, որը որ շատ, շատ հեշտ կարա բերի մինչև ամենավերջի, հա, ասենի վերջի կետին, ընկերությունը և ստանա դրական եզրակացություն առանց ունենալու համայնքի բնակիչների մասնակցությունը և համաձայնությունը, դե յուրե դա ունի, բայց փաստացի չունենալու, այսինքն դեռ այդպիսի բացեր կա, և ինչ պետք է այդ դեպքում անի տվյալ համայնքի բնակիչը, երբ որ առանց իր կարծիքը հաշվի առնելու, ինքը պետք է բնականաբար պայքարի, ինչպես օրինակ պայքարում են Ամուսարում կամ պայքարան են ժամանակին այլտեղ, այսինքն դա այնքանով վտանգավոր օրինագից է, որ ինքը համայնքի բնակչին զրկում է իր պայքարելու իմաստից, այսինքն ասում են դու համայնքի բնակիչ ինչքան ուզում ես պայքարի, միևնույն է, քո պայքարից ոչ մի բան կախված չի, ամեն ինչ երկարացվելու է ըստ օրենքով սահմանված կարգով, այսինքն քո պայքարը անիմաստ է, իսկ թե ինչքան ասեն քաղաքացիները ունեն հնարավորություն դատական կարգով այդ ամեն ինչ անել, մենք շատ լավ գիտենք, որ հասանելիությունը որքանով իրանց համար լավ, հա, այսինքն հասանելի, այդքանը դա այդպես չի, և քաղաքացիների միակ պայքարի ձևը այս տարիների ընթացքում եղել են հենց քաղաքացիական խաղաղ ակցիաները, և դա դարձնել անիմաստ ոչ միայն տվյալ օրենքի տեսանկյունից է վատ, այլ ընդհանրապես ժողովրդավարական գործընթացների և տեսլականների հետագայի հետ կապված, ինքը վտանգավոր է, ինքը կարող է ծնել այլ օրենսդրական նախաձեռնություններ տարբեր ոլորտներով, նման սահմանափակումներով, և այսինքն ինքը կարա սենց շղթա առաջացնի, և մենք կամաց ավելի հետ կգնանք, դրա համար ենք ասում, դա շատ վտանգավոր օրենքի նախագիծ է, և միանշանակ ինքը չպետք է դառնա օրենք։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, ես մի հստակեցում եմ ուզում նաև անել, թեև ձեր հայտարարությունը կոնկրետ հասցեատեր ուներ, բայց ուզում եմ իմանալ, արդյոք եղել են արձագանքներ այլ կառույցներից, որևէ արձագանք ստացել եք ձեր հայտարարությանը ի պատասխան։ Մենք մեր հայտարարությանը ի պատասխան միջազգային գործընկերներ կան, ովքեր որ զարմացել են, նայել են, դիտարկել են, զարմացել են, և ասել են, որ իրենք պատրաստ են այդ միջազգային գործընկերները այնքանով, պատկերացրեք, հա, աշխարհում այս պահին, հա, այդպիսի իրավիճակ է ստեղծվել, պատերազմ է Ուկրաինայում, բայց այդ եվրոպացի գործընկերները պատրաստ են նույնիսկ իրենք ևս իրենց հերթին հանդես գալ իաջակցություն հայտարարությամբ, իաջակցություն Հայաստանի քաղաքացիական ազարակության։ Իսկ ինչ ակնկալիք ունեք ազգային ժողովից, հաշվի կառնվի՞ց։ Մենք ազգային ժողով ևս նամակ ենք ուղարկել, որպեսզի իրենք հետ ուղարկեն նախագիծը, առայժմ ազգային ժողովի պատասխան չկա, բայց կարծում եմ շատ լավ կլինի, որպեսզի հետ ուղարկեն ազգային ժողովին, և հետ ուղարկած կարգավիճակով սկսենք քննարկումներ նաև այդ հարցով քաղաքացիական հասարակության հետ, այսինքն խնդրի բնույթը հասկան, որովհետև 1, 2, 3, 4, 5 կազմակերպություն չի, այդ խնդիրը քննարկել են իրենց մեջ բազմաթիվ կազմակերպությունները, և բոլորի համար շատ տարակուսելի են այն բարձրացրած հարցերը, որոնք որ այսօր ներկայացնում ենք, որոնք որ մտահոգություն են առաջացնում։ Չկան այլ լրացումներ, կա՞։ Ուզում եմ ուղղակի ասել, որ իրոք այս օրինագիծը շատ մանիպուլյատիվ բնույթ է կրում, մի սահմանում է, փոխարինում է մի ուրիշ սահմանումով, հա, սահմանման, այո, ընդհանրապես ոչ մի ցանկություն չկա մտնել երկխոսություն քաղաքացիական հետ, և ես կարծում եմ, որ մեր աղազանքը այս և նամակի ոչ միայն նախագծի, այլ նաև պատասխան նամակի վերաբերյալ պետք է անպայման իր արձագանքը գտնի և բարձր պաշտոնյաների մոտ, և մենք հույս ունենք, որ ես չգիտեմ ինչպես ՏԿՆ-ը կամ շրջակամիջավայրի նախարարությունը, քանի որ շատ կետեր վերաբերվում են հենց նախարարության լիազորություններին, կարծում են գոնե ազգային, մեր ազգային ժողովը
պետք է արձագանքի, եւ ես հույս ունեմ, որ երկխոսությունը անպայման պետք է կայանա։ Եթե չի կայանա, կոնֆլիկտը բոլորը պետք է հասկանան, որ կոնֆլիկտը ոչ թե այսպես չի փակվի, այլ անպայման կունենա ավելի սուր եւ ավելի ծանր բնույթ։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում ընդերքի մասին օրենքի փոփոխությունը հոգու հանքարդյունաբերական ընկերությունների թեմայով։ Մեր բանախոսներն էին Օլեգ Դուլգարյանը, համայնքային համախմբ մանաջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, և Ինգա Զարաֆյանը, էկոլուր տեղեկատվական հասարակական կազմակերպության նախագահ։ Հիշեցնեմ նաև, որ մեդիա կենտրոնը հրավեր էր ուղարկել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, քանի որ հենց նախարարությունն է օրինագծի հեղինակը, սակայն նախարարությունը մերժել էր հրավերը։ Այսքանը հաջողություն։